Բարի երեկո, խոսքի իրավունքն արդեն եթերում է, զրուցելու ենք Արթուր Ղազինյանի հետ, մեկ Հայաստան կուսակցության նախագահի, բարև ձեզ, շնորհակալ եմ համեցել եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօր մի հետաքրքիր հորդոր խորհրդով հանդես եկաք Facebook-ում, ուղղված վարչապետին, հեռու պահել ընտանիքը քաղաքականությունից, եթե այսպես մի նախադասության վերնագրենք, շատերը կգնահատեն ձեր խորհուրդը, կլինեն մարդիկ, որոնք կասեն, թե ձեր ինչ գործն է, որ խորհուրդ եք տալիս մարդուն, որը կարողացել է համաժողովրդական ընդվզմամբ իշխանություն վերցնել։ Ինչն է ձեզ ստիպել նման հորդորով, խորհրդով հանդես գալ ուղված վարչապետին։ Արդեն տևական ժամանակ, մոտ 1.5 տարի հետևում ենք ներքաղաքական իրադարձություններին և լրատվական, այսինքն լրահոսում հաճախակի ենք տեսնում Փաշինյանի ընտանիքի անդամներին տարբեր դրվագներով, տարբեր քաղաքական և ոչ քաղաքական տեքստերով, ելույթներով, խնդրահարույց, ոչ միանշանակ ձևակերպումներով, և ինչ-որ պահ եկավ արդեն, որ իհարկե պետք է զգուշացնել։ Հատկապես վերջին 2-3 օրվա իրադարձություններից հետո, կապված այդ մեքենայի ձեռքբերման, ես ինքս երբեք դրա մասին չեմ խոսել, դա համարելով ոչ քաղաքական կատեգորիա, բայց խնդիրը իշխանության դաշտում է, որովհետև հայկական ավանդական ընտանիքի պատկերացման մեջ ընտանիքի հայրը պետք է կարողանա կառավարել իր ընտանիքը և կարողանա նաև թույլատրելի սահմանների մեջ պահել ընտանիքի ակտիվությունը, գործունեությունը, հատկապես երբ որ ինքը հանրային կերպար է և երբ որ ինքը ղեկավարում է պետությունը, որտեղ ընտանիքի անդամների ակտիվությունը անխուսափելիորեն հանգեցնում է ընտանիքի անդամների թիրախավորման, այսինքն բնականաբար պետք է ակնկալել, որ կսկսեն ընտանիքի անդամներին քննադատել, երեխաներին, կնոջը և այլ, ինչ ինձ համար անընդունելի է։ Այսինքն կա քաղաքական գործընթաց, դա հասկանալի է, կա քաղաքական ընդդիմություն, ընդդիմախոսություն, դա նույնպես ընդունելի է, բայց ընտանիքը դա մի անառիկ ամրոց է, իմ կարծիքով սրբություն, որը երբեք չպետք է դառնա քաղաքական սպեկուլյացիայի առարկա, ինչքան է որ դրա արդյունքում հնարավոր լինի հավաքել քաղաքական դիվիդենդներ, ինձ համար դա անընդունելի է։ Խնդրանք պահանջ էր ուղված Նիկոլ Փաշինյանին, որ սահմանափակի իր ընտանիքի ակտիվությունը, իմ կարծիքով դա ճիշտ է։ Շատ լավ, Հայաստանում ներկայումս ընդանում է պայքար իրավական պետության դեմ, սրանք ձեր խոսքերն են։ Ուզում եք ասել, մենք ունեինք և ունենք, շարունակում ենք ունենալ իրավական պետություն և հիմա նորերը պայքարում են դրա դեմ։ Ինչ ասել է իրավական պետություն։ Իրավական պետությունը Հայաստանի Հանրապետության Սահմանությամբ ամրագրված Հայաստանի Հանրապետության իրավական կարգավիճակն է, այսինքն Հայաստանի իրավական պետություն է։ Դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում ներքին գործընթացները, քաղաքական, հասարակական, տնտեսական բոլոր կարգավորվում են գործող օրենսդրությամբ և նաև իրավունքի նորմերով, հանրաճանաչ իրավունքի նորմերով։ Վերջին 1.5 տարվա ընթացքում հեղափոխակարգ, այդպես են իրենք հրճակում իշխանությունները, իրենց առջև նպատակ խնդիր դրեցին ամբողջ պետական կառավարման համակարգը և իշխանության բոլոր ճյուղերը ենթարկեցնել մեկ անձի կառավարման տակ։ Եվ այս գործընթացի արդյունքում թիրախավորվեց և հարվածներ ստացան դատական իշխանությունը, սահմանադրական դատարանը, ամբողջությամբ ավերվեց անմեղության կանխավարկածը, որտեղ ներկայացնում էր հանրությանը արդեն որպես հաստատված մեղադրանք և մարդուն ուղղակի այլևս հանցագործի պիտակի տալիս կպցնում մարդու վրա թվացյալ կասկածների արկայության հիմնավոր փաստերի արկայության պարագայում, և այստեղ խնդիր առաջացավ, որ իրականում մենք կորստում ենք իրավական պետությունը։ Երբ որ քաղաքական շահերը սկսում են գերակայել իրավունքի նորմերի նկատմամբ, երբ որ գործող օրենսդրությունը դառնում է խոչընդոտ և նրանք ամեն կերպ փորձում են շրջանցել իրենց խոչընդոտող օրենսդրությունը իրենց հիմնական նպատակին հասնելու համար, արդյունքում առաջանում է պայքար իրավական պետության դեմ։ Դրա պարզ օրինակները ուղղակի կարելի է այսպես տասնյակներով թվարկել, ու սկսել հենց հիմնականում պետության ղեկավարի շուրթերից իր սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունները չարաշահելու միջոցով ակնհայտ բռնության ապօրինի կոչեր և հրաման տալը, այսինքն ասֆալտին փռելու, պատերին ծեփելու, որքան տեղյակ եմ, Սահմանության վարչապետի նման իրավասություն տրված չէ, և դա ուղղակի բռնության կոչ էր, որ ուղված էր իրավապահ մարմիններին ասֆալտին փռել
պատերին ծեփել, որ իրավական ոչ մի հիմք չունի, սա չարժանացավ։ Ժողովրդահաճո արտահայտությունը պատահել։ Ես գիտեք, ես խոսեմ իրավական պետության մասին, իրավական պետությունը ժողովրդահաճույքություն չի ընդունում։ Կա իրավունք, որի մեջ պետք է գտնվի իշխանությունը, կա գործող օրենսդրություն, որով պետք է առաջնորդվի պետական պաշտոնատար անձը։ Դուք գիտեք, չէ՞, որ պետական պաշտոնյան գործում է օրենքներով եւ սահմանությամբ իրեն վերապահված լիազորությունների սահմաններում, այսինքն կարելի անել այն, ինչ գրված է օրենքով, ի տարբերություն մարդու, որը կարող է անել այն, ինչ արգելված չէ օրենքով։ Այսինքն սովորական մարդը շատ ավելի ազատ է, քան պետական պաշտոն զբաղեցնող սուբյեկտը։ Հետևաբար նրանք պետք է վստահակարդային սահմանադրությունը, գործող օրենսդրությունը եւ հասկանային, ինչ է իրենց կարելի, ինչը ոչ։ Հասկանալի է, ամբողջ կյանքում ընդդիմադիր գործունեություն վարած եւ իր խոսքերի համար հաշիվ ու պատասխան չտված մարդ, որ հայտնվում է իշխանության, նույն հոգեվիճակով շարունակում է առաջնորդվել նաեւ իշխանության ղեկին լինելով, պետության ղեկավար լինելով, դրանով իսկ մարդկանց աչքում արժե զրկելով պետությունը եւ պետականությունը, պետական ինստիտուտները, որոնք պետք է լինեն ուղենիշային, որոնք պետք է դառնան հասարակական կյանքի կարգավորող հիմնական օղակները։ Միջդեռ մենք գործ ունենք այսօր հակառակի հետ եւ ցավով պետք է արձանագրեմ, որ այսօրվա իշխանությունը 1.5 տարվա ընթացքում ընդդիմությունից չդարձավ իշխանություն, մնաց ընդդիմադիր կարգավիճակի մեջ, այսինքն դեռ միջև այժմ շարունակում է վայել ընդդիմադիր գործունեությունը։ Մեր երկրում կա օպերատիվ կառավարման ճգնաժամ, սրանք էլ ձեր խոսքերն են, բայց Փաշինյանին հաճախ մեղադրում են տոտալ վերահսկողություն ունենալու մեջ։ Այդ ի՞նչն է, այդ ինչին է, ավելի ճիշտ ոչ։ Տոտալ վերահսկողության ձգտելու եւ դրան հաստելու մեջ ենք մեղադրում։ Դա հիմնականում ունի այլ հարց է, որ որքանով է դա իրեն հաջողվում։ Տեսեք, մի ընդհանրապես մի արտահայտություն, որ ինքը արեց այսպես անկեղծության պորտկումի ժամանակ, որ ես չեմ կարողանում ստանալ ինձ համար անհրաժեշտ տեղեկատվություն։ Այնպեսի միտք ասեց։ Դա բավական վտանգավոր արտահայտություն է, երբ որ պետության ղեկավարը չի կարողանում ստանալ իր համար անհրաժեշտ տեղեկությունը, բայց նա անընդհատ շարունակում է տեղեկություն տրամադրել։ Եթե ինքը չի ստանում այդ տեղեկությունը, խոստովանեց ինքը դրա մասին, ապա ի՞նչ տեղեկություն է փոխանցում եւ հաղորդում մեր քաղաքացիներին։ Միգուցե հորինում է տեղում, միգուցե ասում է այն, ինչ որ իրականում չկա, այլ ինչ որ իրեն պետք է որպեսզի ներկայացվի։ Սա, երբ որ մենք ասում ենք օպերատիվ կառավարման խնդիր կա, ինքը խոստովանեց նաև իր հայտնի ելույթում, որ պետական կառավարման համակարգը դիմադրում է։ Դիմադրում է ինչին, հարց։ Այսինքն դիմադրումը նշանակում է օպերատիվ չի կառավարվում երկիրը եւ վերևից եկած հրահանգը չի հասնում ներքև, այսինքն ստորին եւ միջին օղակները չեն ստանում կոնկրետ ուղենիշեր, որով պետք է առաջնորդվեն եւ որ ուղղությամբ պետք է ընթանան։ Այսինքն կա վերևի ինչ որ մի մակարդակ, դա նախարարներ, փոխնախարարներ, վարչապետ, փոխվարչապետ, որոնք դեռ չեն կողմնորոշվել իրենց ցանկության, իրենց անելիքի, իրենց առաքելության մեջ։ Եվ արդյունքում ձախողում են ամեն ռոպեից, բնական է, որ իրենք չպետք է մեղավոր լինեն։ Մեղավոր կլինեն բոլորը, այս արդյունք բացի իրենցից։ Դե գիտեք, իրենք իրենց համարում են ասած փրկիչներ, եւ փրկիչները չեն սխալվում։ Հետևաբար սխալ են բոլորը, այդ թվում նաև պետական կառավարման համակարգի միջին եւ ստորին օղակներում գտնվող պետական ծառայողները, իսկ նրանք բնականաբար բայց երբեք ոչ իրենք։ Իրենք սխալ չեն։ Այսինքն, բայց իրականության մեջ ամբողջ սխալը գտնվում է իրենց մեջ։ Իրենք են սխալ։ Իրենք չեն պատկերացնում իրենք որտեղ են գտնվում։ Իրենք դեռևս ոչ գիտելիքով, ոչ հմտությունով, ոչ ունակությունով դեռևս կառավարման պատրաստ չեն։ Ես իշխանության ղեկին են գտնվում մարդիկ, որոնք իրենց ամբողջ կյանքում 5 մարդ չեն ղեկավարել։ Չգիտեն կազմակերպումը ինչ է, ղեկավարումը ինչ է, համակարգումը ինչ գործառույթ է, դա ինչպես է իրականացվում։ Սուպեր նախարարություններ են ստեղծել, 4-5 նախարարություն միավորել են մեկի մեջ եւ վստահել մի մարդու, որը երբեք 2 մարդ չի կառավարել։ Եվ իրենց թվում է, գիտեք, որ իրենք ամեն ինչ կարող են անել, այսինքն իրենք ամենակարող են։ Եվ ես չգիտեմ, գոնե մեկը եղավ այսպես կոչված հեղափոխական թիմի անդամներից, որ հրաժարվեր, ասել, դեք ես սրա համար չեմ դուրս եկել պայքարի, իմ խնդիրը իշխանության գալը եւ պետական պաշտոն զբաղացնելը չի եղել, իմ խնդիրը եղելա իրավական պետություն ստեղծելը, ժողովրդավարական ինստիտուտների էֆեկտիվ աշխատանքը, ազատ խոսքը, պատասխանատու խոսքը։ Իսկ ով եթե ոչ իրենք, իրենք էին իրականացրել,
այդ իշխանապողությունը, նրանք էին Գյումրիից Երևան քայլել, այսինքն խնդիրը եղել է ոչ թե փոփոխությունն, այլ իշխանության գալը։ Նրանք չեն դրել իրենց առջև խնդիր փոխել մարդկանց կյանքը, կառուցել ինչ-որ բան, ստեղծագործել, արարել, խնդիր լուծել, դեղատոմս առաջարկել։ Նրանց խնդիրը եղել է ընդամենը թիրախավորված իշխանությունը փոխել եւ նրանց տեղը զբաղեցնել։ Հետո տեսնենք ինչ կստացվի։ Ինչի մեջ մենք հիմա գտնվում ենք, մենք գտնվում ենք տեղապտույտի մեջ անընդհատ։ 1.5 տարի է անցել, բայց դեռևս թիրախներ են նշմարվում առանց ուղենիշերի։ Ես որպես Հայաստանի քաղաքացի ես չգիտեմ վաղվա օրը ինչպեսին կլինի։ Իշխանությունը ավոր անկանխատեսելի է եւ անվստահելի։ Ես չեմ վստահում, ես չեմ հասկանում, թե իշխանությունը ուր է շարժվում, ուր է գնում եւ ինչ նպատակ է դրել իր առջեւ։ Այն ինչ որ ես տեսնում եմ, դա վտանգավոր է, դա պետք է կասեցնել օր առաջ։ Գոնե ինչ որ տեսանելի, ինչ որ իրենք չեն կարողանում թաքցնել, ինչ որ բացել են։ Այդ առումով ես կարծում եմ, որ ոչ միայն ինձ մոտ, այլ նաև մեր հարյուրազարավոր քաղաքացիների մոտ ևս կա տագնապի զգացողություն իշխանությունների անփորձության եւ նրանց առջև դրված եւ հետապնդած խնդիրների ու նպատակների մասով։ Հայաստանում հաստատված է խոսքի հաստատված խոսքի ազատության ռեժիմը անհապաղ պետք է փոխել խոսքի պատասխանատվության ռեժիմի, ասում եք։ Տեսեք, նախորդին ժողովրդ ուրաթերթի հետ պատահածը, որքանով է ձեր ասացի տրամաբանության մեջ։ Իրականում իմ խոսքը ուղղված չէր զանգվածային լրատվամիջոցների գոնե այն մասին, որոնք գործում են պատասխանատու դաշտում։ Ես խստորեն դատապարտում եմ ազատ մամուլի, ազատ խոսքի դեմ ցանկացած ոտնձգություն, որ ուղեկցում է բռնությունով։ Բնական է, բռնությունը մեր հասարակության մեջ պետք է տեղ ունենա առհասարակ։ Իսկ ինչ վերաբերվում է իմ ասած մտքին, գիտեք, ստեղծվել է մի իրավիճակ Հայաստանում, որտեղ խոսքի ազատությունը գտնվում է ահավոր մեծ չարաշահման դաշտում։ Այսինքն յուրաքանչյուրը խոսում է այն, ինչ ուզում է, առանց մտածելու դրա հիմնավորվածության, դրա արդարացիության, դրա արդյունքում հասցվող վնասի, միգուցե անվերականգնելի վնասի, տարիների, տասնամյակների ընթացքում ձևավորած եւ կուտակած մարդկային կապիտալի ոչնչացման, հեղինակությունների վերացման։ Հայաստանում ստեղծվել է մի իրադրություն, որտեղ դատարանի փոխարեն հասարակության ինչ որ մի մաս ուղղորդված բնականաբար արդեն իսկ կայացնում է վիրձիկտ մարդու մեղավորության վերաբերյալ։ Նույնիսկ չտալով հնարավորություն, որպեսզի մեղադրվող անձը կարողանա ինչ-որ բան ասի իրեն իր պաշտպանություն, այսինքն չկա այդ հնարավորությունը։ Ձևակերպվում է հաղորդագրությունը իրավապահ մարմինների այնպես, որ յուրաքանչյուրի մոտ այլևս կասկած չի մնում, որ դա այդպես է։ Ես դեռ ամեղության կանխավարկած գույցում, ի՞նչ մարդ անմեղ է, քանի դեռ նրա նկատմամբ չկա օրինական ուժի մեջ դատավճիռ։ Հիմա այս բարակը դատավճիռը կայացվում է միջև նույնիսկ դատաքննություն սկսելը։ Եվ դատարանը արդեն մնում է բավական կաշկանդվածության վիճակում, ինքը չգիտի արդյոք առաջնորդվի օրենքով, իրավունքով, թե հասարակության կողմից արդեն նշանակված մեղքի եւ մեղավորության հանգամանքով։ Չգիտի, հետեւաբար այս պարագայում, տեսեք, երբ որ կա հասարակական պահանջ, ինչ որ մի անձի կալանավորելու, ապա սկսվում է այդ ուղղության պայքար, կենտրոնացվում են լրատվամիջոցներ, հասարակական որոշ ակտիվ խմբեր եւ ձևավորվում է մթնոլորտ, որ այս մարդը պետք է կալանավորվի հակառակ որոշման կայացման պարագայում։ Դատարանը հայտնվում է անմիջապես թիրախում, սկսում են դատարանին քննադատել, որ դուք ինչ նշանակում, դուք հին եք, դուք հնից եք եկել, դուք այդպես հնով եք առաջնորդվում, նախկին իշխանությունները ազդեցություն են պահել ձեր վրա։ Սա նույնպես բանականության մեջ չի տեղավորվում։ Յուրաքանչյուր մարդ, լուրջ մարդ, ինչ որ բան խոսելուց առաջ պետք է միշտ իմանա, որ գալու է այդ խոսքի համար պատասխան տալու ժամանակը։ Դու կլինես ֆեյք, թե կլինես իրական օգտատեր, թե կլինես քաղաքական գործիչ կամ լրատվամիջոց, եթե ասում ես, որ Հայաստանում եղել է թալան, ինչի ես չեմ կասկածում, որ եղել է, ապա դու առնվազն պետք է 4-5 օրինակ եւ ապացույց ներկայացնես դրա վերաբերյալ։ Այլապես դա արդեն անլուրջ հայտարարություն է, դու չունես դա հիմնավորվածություն։ Ես կասկածում եմ, որ եղել է դա, ունեմ հիմքեր պնդելու, որ դա եղել է, բայց որպես հաստատված հանգամանք անբեկանդելի ճշմարտություն ներկայացնելու պարագայում ուղղակի մարդկանց մոլորության մեջ չզգացում։ Խոսքը սրա մասին է գնում, այսինքն իմ մեջ հիմա այս բանը խոսում է իրավաբանը։
ես իրավաբան եմ եւ ունեմ որոշակի սահմաններ, որը չեմ կարող անցնել, այսինքն դժվար է ինձ համար մարդու մեղադրել մի բանում, ինչը հաստատված չի, ինչը ապացուցված չի, կան կասկածներ, կան ապացույցներ, կան հիմնավոր միգուցե կասկածներ, բայց պետք է թողել դատական պրոցեսն ավարտվի, դատավճիռը մտնի օրինական ուժի մեջ, հետո բոլորս միասին կպտենք, ասենք որ այո, դա եղել է։ 2018-ի իրադարձությունները ցույց տվեցին, որ ինչպես դուք էլ նոր նշեցիք, մի օր գալիս է պատասխան տալու ժամանակը։ Վատ թե լավ արարքի համար հարաբերական է այդ լավն ու վատը։ Արդարությամբ է դա արվում, թե անարդար կերպով, էական այդքան էլ չէ։ Ձեր կարծիքով գործողներն այսօր չեն գիտակցում իշխանության պատասխանատվության աստիճանը եւ լրջությունը։ Խորը կասկածներ ունեմ, որ նրանք դեռևս գտնվում են էйֆորիկ վիճակում։ Նրանք չեն հասկանում, որ այն ունի սկիզբ, ունի նաև վերջ։ Եվ ժողովրդական լավ ասացված կա, մարդու վերջը բարի լինի։ Չէ, ընթացքում կարելի ամեն ինչ անել, կարելի օգտվել, մեղադրել, զազրախոսել, զրպարտել, ամեն ինչ կարելի անել։ Բայց ի վերջո գալիս է ժամանակը, երբ որ պետք է քո ամեն ասած խոսքի համար պատասխան տաս եւ ամեն արած գործի համար պատասխան տաս։ Այսօրվա իշխանության մոտ գերիշխում է մի մտայնություն, որ իրենք հավետ են, որ այն ինչ եղել է մինչև իրենց, դա սխալ է եղել եւ դա պետք է վերացվի։ Բայց չէ՞ որ նույն այսօրվա իշխանությունը եւ նրա ղեկավար Նիկոլ Փաշինյանը կայացել եւ ձևավորվել են որպես քաղաքական գործիչ հենց նախորդ նախկին իշխանությունների ժամանակ։ Ես չեմ եղել պատգամավոր նախկին իշխանության ժամանակ, ինքը եղել է պատգամավոր նախկին իշխանության ժամանակ։ Ընդ որում եղել է երկու գումարման ազգային ժողովներում պատգամավոր նախկին իշխանության ժամանակ։ Եվ շատ ակտիվ, որի խոսքի ազատությունը չի էլ համարապակվել։ Իհարկե, իրենք ասում են բռնապետական ռեժիմ, բայց ես հավաստիացնում եմ բռնապետական ռեժիմի պարագայում Նիկոլ Փաշինյան պատգամավոր չի լինում, ուղղակի չի լինում, եթե նրան տրված չի թույլատրելի ինչ-որ մի սահման, որտեղ ինքը կարող է արտահայտվել։ Հիմա ձեզ կմեղադրեն հակահեղափոխականության մեջ եւ նախկինների հետ կապի մեջ։ Բացարձակ, ես ամեն եթե հեսո մենք վերցնենք ովքեր են կապված նախկին իշխանության, ապա այսօր Նիկոլ Փաշինյանից շատ նախկին իշխանության հետ կապված մարդ մեր քաղաքական դաշտում դժվար է գտնել։ Ինքն է պաշտոն է զբաղել, ազգային ժողովի պատգամավոր եղել, ինքն է զբաղվել գործնեությամբ ակտիվ, իր շփումներն են եղել բավական ինտենսիվ, ես շփում չեմ ունեցել նախկին իշխանության հետ։ Ես զբաղվել եմ իմ մասնագիտական գործով, ես զբաղվել եմ գիտակրթական գործնեությամբ, ակադեմիական գործնեությամբ եւ շատ քիչ աղերս եմ ունեցել նախկին իշխանությունների հետ։ Եվ եթե մարդիկ փորձեն նայել, ապա կտեսնեն, որ ես ինքսս շատ հաճախ նախկին իշխանություններին քննադատել եմ իրենց սխալների համար, հրապարակային ունես չունենալով որևէ քաղաքական մանդատ դրա համար։ Այսինքն, ասել, որ մինչ այժմ ամեն ինչ սխալ է եղել, այսինքն մենք մերժում ենք եւ ջնջում ենք ամբողջ Հայաստանի պատմությունը եւ սկսում ենք այս կետից, որ վերջ այսօրվանից հետո մենք ունենք այլևս նոր Հայաստան եւ նոր իրավիճակ, դա առնվազն ինքնամոլորություն է։ Երբ ձեզ հարցրեցին, արդյոք նախագահ Արմեն Սարգսյանը ձեզ չի հովանավորում, դուք ասացիք, որ դուք չունեք հովանավորներ, դուք ունեք միայն գաղափարի հովանավորներ։ Հիմա Արմեն Սարգսյանը գաղափարի հովանավոր էլ չէ։ Փորձիչն ասեմ, իր հետ ես այս թեմաներով զրույց չեմ ունեցել եւ չեմ կարող ասել, թե ինչպիսի գաղափարների կրող է հանրապետության նախագահը։ Ես կարծում եմ, որ լինելով պետության գլուխ եւ համալրությամբ կաշկանդված, լինելով զբաղվել քաղաքականությամբ կամ գտնվել քաղաքական գործընթացների մեջ, հանրապետության նախագահը պահպանում է համալրությունը եւ որևէ քաղաքական գործընթացի մեջ չի միջամտում եւ իրավունք չունի միջամտելու։ Հետեւաբար բոլոր այն կապերը, որ փորձում են մարդիկ գտնել, ինչ որ հետևում ուժեր տեսնել, հովանավորներ տեսնել եւ այլն, գոնե հանրապետության նախագահին չպետք է տեսնեն դրա մեջ, հետեւ նա ամենավերջին մարդն է, որ պետք է եւ իրավունք ունի միջամտել ներքին քաղաքական գործընթացներին, որտեղ իր պաշտոնի առաքելությունն է հուշում մնալ ապակաղաքական, մնալ բոլորի համար հասանելի, բոլորի համար հասկանալի եւ հավասար վերաբերմունքով, առանց նախապատվություն տալու որևէ քաղաքական ուժի։ Այս պարագայում հանրապետության նախագահը որպես պետության գլուխ կարողանա իրականացնել ճգնաժամային իրավիճակներում պետությունը կառավարելու եւ ճգնաժամից դուրս բերելու իր հիմնական գործառույթը, ինչը իմիջիալով ծարվեց հենց 2018 թվականի ապրիլ-մայիսին, երբ որ Հայաստանում չկար իշխանություն։ Հիշում եք,
չկա վարչապետ, չկա փոխվարչապետ, այսինքն չէր կառավարվում պետությունը, ուղղակի չկար։ Այդ ժամանակ Արմեն Սարգսյանը վերցրեց իր վրա այդ ցաներ գործառույթը եւ կարողացավ ճգնաժամից դուրս բերել, այսինքն առանց բախումների, առանց խնդիրների լուծվեց այդ հարցը։ Հիմա նորից էլի գալով այդ հարցին, թե հովանավորներ եւ այլն, ի վերջո մեզ մոտ պետք է ձևավորվի այն համոզմունքը, որ քաղաքական գործունեությունը պատվերով համերգ չի, որ պետք չի պատվիրատու փնտրել քաղաքական գործունեության մեջ, չէ՞ որ կարող են ինքնաբավ մարդիկ եւս զբաղվել քաղաքական գործունեությամբ, ինչի՞ միայն պետք է վարձկանները զբաղվեն քաղաքական գործունեությամբ։ Այսինքն կա գաղափար, կա միտք, կա առաքելություն, երբ որ գիտակից, խելացի, ճանապարհ անցած հետագից ունեցող մարդիկ տեսնում են, որ իրենց վրա դրված է առաքելություն, անել ինչ որ մի բան, չանելու պարագայում պատասխանատվությունը կլինի շատ ավելի մեծ ու ցանր։ Այդ է եղել մեզ առաջնորդող մոտիվացիան։ Դրանով մենք առաջնորդվել կուսակցություն հիմնադրելու մասին որոշում կայացնելիս եւ հետագա քաղաքական գործունեություն իրականացնելիս։ Մեզ համար առանցքայինը պետությունն ու պետականությունն է։ Դա է, մենք դրա վրա ենք ամբողջությամբ կանգնած, որ մարդը անցողիկ է պետությունը հարավետ։ Այսինքն մենք իրականում դարձում ենք պետության ուժեղացման, որը հետագայում կդառնա ամուր տանիք մեր երեխաների, մեր թոռների, այսինքն չկա որևէ սերունդ, որ պետք է իր հետևից ոչնչացնի ամեն ինչ։ Իսկ դա հենց պետությունն է, որը մեր տունն է, որտեղ մենք ապրում ենք։ Պետությունը կարող է լինել լավը, կարող է լինել վատը, աշխատել էֆեկտիվ, ոչ էֆեկտիվ, միևնույնն է։ Միևնույնն է, մենք պետք է իրականում ունենանք ուժեղ պետություն, եւ պետք է ծառայենք այդ պետությանը։ Արթուր Վանեցյանի հետ ձեր կապն էլ հերքեցիք այն օրվա ասուլիսում, ձեր ասած ինչ հավատալու հիմք չունեմ իհարկե, բայց ինչպես ասում են, կյանքում պատահական ոչինչ չի լինում, կարող է ինքնաթիռում նրա հետ ձեր պատահական այդ հանդիպումը ինչ որ բանի սկիզբ դառնա։ Սկիզբ կարող է դառնալ ամեն ինչի, լավ ընկերության, կարող է դառնալ սկիզբ ջեմ բարեկամական հարաբերությունների, հատկապես երբ այդ հարաբերությունները նոր չեն, դրան գալիս են դեռևս 2016, 15, 14 թվականներից, իհարկե որոշակի սահմանափակում եղավ նրա ազգային անվտանգության ծառայությունում աշխատելիս։ Քաղաքական գործունեության մասով դա ի նկատի ունեք։ Ես մի բան կարող եմ ասել, որ մենք իրականացնում ենք մեր քաղաքական գործունեությունը, այսինքն մենք չենք շեղվում որևէ մեկի ցանկությունով կամ դրա բացակայությամբ, մենք գնում ենք առաջ, սա է մեր գործը։ Եթե ինչ-որ մարդիկ կլինեն, ում կհետաքրի մեր գործունեությունը, որոնք գաղափարը կընդունեն և կտեսնեն, որ աշխատանքը էֆեկտիվ է, կցանկանան մաս կազմել, կուսակցությունը դա կքննարկի և որոշում կայացնի։ Նման ցանկություն այս պահեդրությամբ մենք չենք ստացել։ Եվ առհասարակ ես չգիտեմ, ես դրա մասին նախորդ օրը եւս ասացի նախորդին, որ նախ պետք է իրենից ճշտել, ինք առհասարակ ցանկություն ունի զբաղվել քաղաքական գործունեությամբ, թե ոչ, որ հետո նտատողությունները եւ մտքերը հետագան զարգացնել։ Շատ Մեկ Հայաստանը ցենտրիստական կուսակցություն է եւ մտադիր է ջնջել հասարակության բևեռացումը։ Շատ, այսպես ասեմ, կարևոր, բայց միևնույն ժամանակ անշնորհակալ գործ է, կարծում եմ։ Ուզում եմ հասկանալ, ինչպես եք դուք դա պատկերացնում, սա ամենաբարձրն է, որովհետեւ բնազդին տրված եւ բաժանված հասարակությունը այլ բան չի ուզում այսօր, ամենայն դեպս այսօր լսել։ Այդ հասարակությունն այսօր սնվում է նրանով, այ ինչ իրեն մատուցում է նախկիններին մերժած եւ դրանով հերոսացած օրվա իշխանությունը։ Սա շատ ժամանակավոր է, շատ արագ կավարտվի մտածկացմունքությունը քաղաքականության մեջ, իհարկե կարևոր է, բայց ինքը շատ արագ փոխակերպվում է պրագմատիզմի, այսինքն մարդը ինչեւ ինքը առաջնորդվել է սկզբունքայինությամբ, գալիս է պահ, որ արդեն սկսում է մտածել, տեսնել լավ ծրա արդյունքում ինչ տեղի ունեցավ։ Քաղաքական ցենտրիզմի առաքելությունը կայանում է բևեռների հավասարակշռմամբ, հակակշռմամբ, այսինքն գտնվելով կենտրոնում հաստատել հարաբերություններ քաղաքական բոլոր բևեռների, գաղափարական, գաղափարախոսական բևեռների հետ եւ նրանց միջեւ ստեղծել կոմունիկացիայի հնարավորություն հանուն պետության եւ պետականության, որտեղ բոլոր քաղաքական ուժերը եւ քաղաքական բևեռները իրենք գտնում են գաղափարական բևեռացվածության վրա, դա կլինի լիբերալ, դա կլինի սոցիալիստ, թե ազգային, թե պահպանողական, ամեն դեպքում իրենք ինչ-որ մի պայի հատվում են մի կետում, այդ կետը կոչվում է կենտրոն, այդ կենտրոնը հենց պետությունն է, պետականությունն է։ Մեր կուսակցության խնդիրն է ստեղծել հարթակ, որի վրա կհավաքվեն պրոֆեսիոնալ տեխնոկրատները, որոնց քաղաքական ինքնադրսևորման եւ հայտ ներկայացնելու միակ
այս պահին հասանելի ձևը դա քաղաքական կուսակցություն հիմնելն է, կամ կուսակցության անդամակցել է, այլ կերպ այս քաղաքական գործունեությունը ինձ համար չեմ պատկերացնում։ Եվ այդպեսով ծառայել պետությանը, լինել օժանդակ և պրոֆեսիոնալ մի հանրույթ, որը կդառնա իշխանության, որը կդառնա պետության հիմնական ողնաշարը, այսինքն ողնաշարի շուրջ պահվող այդ մկանային համակարգը, որը թույլ չի տա բևեռների չափից դուրս ճկման արդյունքում կոտրել պետության ողնաշարը։ Այսինքն մենք պետք է ապահովենք պետության կանխատեսելիությունը, պետության վստահելիությունը ներքին և արտաքին գործընկերների համար, պետության կառավարման դոկտրինալ գիտելիքի, գիտնականի գործի վրա հիմնված պետական քաղաքականության մշակումը և իրականացումը, դրանով իսկ տալով պետությանը լրջություն, վստահելիություն և նաև հարգանք առ պետություն և պետական ինստիտուտներ։ Քաղաքացին պետք է հարգի իր պետությունը, պետք է պարտավորված լինի պետության առջև, բացի իրավունք պահանջելուց նաև պետք է պատրաստ լինի նաև տալ որևէ գործով, որևէ արարքով։ Չի կարող պետությունը բավարարել 3 միլիոն մարդու միկրոշահեր առանց այդ 3 միլիոն մարդու կողմից ինչ որ բան իրենց կողմից անելու։ Այսինքն սա ոչ միայն իրավունք է, այլ նաև պարտավորություն, ազատության հետ միասին կա նաև պատասխանատվություն։ Այս մենք առաջին հատվածը հիշում ենք, երկրորդ մասին ոնց որ մոռանում ենք անընդհատ, բայց առանց դրա չի լինի, այլապես ոչ մի պետություն չի դիմանա, եթե միայն պահանջեն իրենց առանց որևէ բան տալու։ Եվ մեր խնդիրն է ուղղակի հավասարակշռել, քաղաքական բևեռները եղել են, կան և կլինեն քաղաքական կյանքում, դրանից խուսափել հնարավոր չի։ Մենք խոսում ենք ռադիկալիզմը մերժելու, արմատականությունը, ամեն ինչ կամ ոչինչ սկզբունքը վերացնելու, հաղթողը ստանում է ամեն ինչ մոդելը վերացնելու։ Այսինքն չպետք է հաղթողը ամեն ինչ ստանա, պարտողը կորցնի ամեն ինչ։ Տեսեք, մի ուշադրություն դարձրեք մի բանի, արդեն 30 տարի յուրաքանչյուր ընդդիմություն խոսում է պատասխան տալու մասին իշխանության։ Եվ անընդհատ մենք գտնում ենք պատասխանատվության կանչելու և ինչ-որ մեկին բանդեր ուղարկելու, դատարանի առջև կանգնեցնելու և այլն, և այս ցիկլը անվերջանալի է։ Բայց կարող է արդյոք հանգել ինչ-որ մի հանգրվանի, որ վերջնաշվով մարդկանց պատժելու, դատարանների առաջ կանգնեցնելու, բանդերը լցնելու արդյունքում սովորական քաղաքացու կյանքը շատ չի փոխվում։ Դա չէ՞ որ մեր նպատակը որն է, որպեսզի մենք փոխենք մեր քաղաքացու կյանքը, դարձնենք ավելի բարեկեցիկ, առավել պաշտպանված, առավել ամուր։ Իսկ այս միջոցներով, այս մեթոդներով մենք բացի ներքին հակասությունից, ատելությունից, թշնամությունից, ճամբարային մտածողությունից, մենք որևէ այլ բանի չենք հասնելու։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հայկական երկրորդ եթերում խոսք իրավունքներ, դրանից օգտվեց Արթուր Ղազինյանը, մեկ Հայաստան կուսակցության նախագահը, մենք կհանդիպենք, ցտեսություն։ Ամեն օր, օրվա ամենակարևորից, առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։